մեր հասարակության դեստվար մասը տներում են եւ չեն միանում այս պայքարին։ Այլևս ինչ պետք է անի այս կառավարությունը, որ հասկանանք, որ ազգովի հայտնվել են աղետալի, ամոթալի վիճակում։ Այո, ես ամեն անգամ աչքերս փակելուց մտածում եմ հետևյալը, որ Հայաստան ասելիս ոչ թե ուզում եմ ամոթ ապրել այս պարտությունից, այլ ուզում եմ Հայաստան ասելիս ծնկներս զգվիմ, մեջքս ուղվիմ և ասեմ, որ 2020 թվականի Արցախի հանդեպ թուրք-ադրբեջանական սանձազերծած պատերազմը փոխեց մեր բոլոր պատկերացումները այն ժամանակահատվածի համար, որում որ մենք ապրում էինք, փոխեց մեր խնդիրների առաջնահերթությունները, ծառացել են նոր խնդիրներ, որոնք միասնաբար առանց այս ատելության, որ 18 թվականից սերմանել են մեր մեջ, մենք կարող ենք հաղթահարել միայն միաբանությամբ։ Ուստի այսօրվանից մեկնարկած ազգային զարթոնքի պայքարի գերագույն նպատակը պետք է լինի ազգային կառավարության ստեղծում, միայն ազգային կառավարության ստեղծում, և Հայաստանի փրկությունը լինելու է ստեղծելով ազգային պետություն, վերհանելով բոլոր այն ազգային արժեքները, որ այս 3 տարիների ընթացքում նրանք ոտնահարեցին, և ամենասարսափելին, որ ես հիմա կասեմ, վերաբերվում են նրանց, ովքեր որ տանն են։ Շատ կոպիտ կլինի իմ ասածը, գուցե վիրավորական, բայց լինելու է շատ ցավալի բոլորիս համար, 18 թվականին այս փողոցում էլ մանղալներ դրած խորովածներ էր արվում, ուղիղ 3 տարի անց, 2 տարի անց, 20 թվականին այս փողոցներում, որտեղ խորովածներ էին արվում, սև ժապավեններ փակցվեցին։ Ահա այս կառավարության վարած քաղաքականությունը, որը մեզ հասցրեց սև ժապավենների, և մենք ոչ մի օր պիտի չդադարենք պահանջելուց իմանալ այն իրականությունը, որ կատարվել է, իմանալ այն զոհերի քանակը, որով կարող ենք ամփոփել մեր ցավը և վերջ տալ։ Ուզում եմ ավարտել, մենք սերունդներին ինչ ենք պատասխանելու և ինչ ենք թողնելու, մենք պարտք ենք մեր սերունդներին, մենք պարտք ենք մեզ, ինքներս մեզ, մենք պարտք ենք այն Հայաստանը, որն ունենք, մենք պարտք ենք սերունդներին և մեզ Արցախը, ուրեմն թող այսօրվանից լինի այն վերջին քայլը, այն վերջին սարկը, և այն Վազգեն Սարգսյանի ասած եղբայրական ապտակը, որ կհասցնենք այս իշխանություններին և կփրկենք մեր երկիրը։ Այո, սիրելի արժանապատիվ հայրենակիցներ, ձայնս վստահ եմ լսվեց, խոսքս ասավ տեղ, ելս մեկ դիտարկում և ավարտում եմ, ստրեյքային ֆաբրիկան աշխատում է բոլորիս դեմ, ուրեմն դուք եղեք ոչ միայն ներկան փրկության շարժման, այլ եղեք ակտիվ մասնակիցը, ձեր տունը համարվում է պայքարի հարթակ, ձեր հեռախոսը համարվում է պայքարի հարթակ, որևից է մի ակտիվիստ, որևից է մի դեմ քաղաքական կամ մշակութային, երբ որ ավելի ակտիվ են, երբ որ նրանց քերական գործեր են հարուցում, կամ երբ որ անպատիվ
սրբարտանք են տարածում, օգտագործեք ձեր հարթակը ձեր տներից, օգտագործեք ձեր հեռախոսները, հակադարձեք այդ ֆեյքային անդեմ վճարված տականքներին, չէ որ մենք կենդանի ենք, մենք մսից և անյունից ենք, իսկ ինչի եք լրում, ամեն սանտիմետրը Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, որը որ մնացել եմ ես, հիմա պետք է օգտագործել որպես արդար, ուղեղը, միտքը, սիրտը, ոգին, ծառայեցնել հայրենիքին, և ամենակարևորը, մարմինը, հայրենիքի համար եթե պետք է մեռնել կրկին, ուրեմն պետք է մեռնենք ապրելու համար, նորից ծնվելու համար. Համար պայքար տանել այն վարած քաղաքականության դեմ, որ ուզում են մեր մեջ սերմանել, որ թուրքը բարի դրասական վերաբերմունք ունի մեր անդեմ, թուրքը մեր թշնամին է, նա է որդում մեր հղիկանանց, մեր գերիներին, նա խոսեց հայրեն և մեզ հաղթեց, ուրեմն ավելի հայեցի պետք է լինենք, ավելի սերով և միաբանությամբ, որ կարողանանք թուրքին հաղթենք, հաղթենք ներսի թուրքին, որ կարողանանք հաղթանակներ գրանցել Հայաստանի սահմանների դուրս, վերջապես Արցախ վերադարձնենք, շնորհակալություն։ Նիկոլ Հայաստան! Առած Նիկոլ Հայաստան!